փոփոխությունը։ Ես կարող եմ մեկ ուրախալի փաստ նշել, այդ Արթուր Դավթյանի այսպես աշխուժացումը կարելի է կապել այն իրողության հետ, որ Նիկոլ Փաշինյանի եւ քաղաքացիական պայմանագրի իշխանության այսպես ավարտը արդեն զգալի է եւ մոտենում է։ Այո, այո, գիտեք, առնետները միշտ առաջինն են լքում, դա այն կենդանին է, այսպես կենսաբանորեն ապացուցված է, որ շատ լավ է զգում քամիների փոփոխությունը։ Քամիների փոփոխությունը զգում են ոչ միայն այսպես այդ դրոշակները, որ դնում են տանիքների կատարին, այլ նաև այդպիսի արարածները։ Եվ միակ թերևս, ինչ ասեմ, մխիթարական բանը կամ ուրախացնողը դա է, որ իսկապես այդ անսասան թվացող իշխանությունը, որը գնալով հենվում է միայն օրինախախտության վրա, սասանվել է։ Իսկ մնացածը պարզապես դա իր բարոյական խնդիրն է, ինչպես խոսեցինք Ստեփան Ասատրյանի։